Այսօր հոկտեմբերի 27-ի ոչրագործության 22-րդ տարելիցն է վարչապետը հարգանքի տուրք է մատուցել ոչրագործության զոհերի հիշատակին։ Արվելու է ամենը, որպեսի ոչրագործության պատվիրատուները հայտնվեն ճաղերի հետևում, ազգային ժողովի նախագահը անդրադարձել է հոկտեմբերի 27-ի ոչրագործությանը։ Արդյոք նոյեմբերի 9-ին Մոսկվայում սպասվում է Հայաստան-Ռուսաստան-Ադրբեջան եռակողմ հանդիպում, կառավարությունը խորհրդարանում պատասխանել է պատգամավորներին հետաքրքրող հարցերին։ Հանդիպության առաջարկած հայտարարության տեքստը չընդունվեց, Արտակ Մանուկյանն էլ ընտրվեց Կենտրոնական բանկի խորհրդի անդամ, խորհրդարանը շարունակել է լիագումար նիստերի աշխատանքը։ Հայաստանում է Սուրբ Աթոռի պետքարտուղարի ընդհանուր հարցերով փոխանորդ Էդգար Պենյա Պարան, Երևանում բացվել է Սուրբ Աթոռի առաքելական նվիրակության Վատիկանի դեսպանություն։ Հարգանքի տուրք հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին Սուրբ Աթոռի պետքարտուղարի ընդհանուր հարցերով փոխանորդ հայցելել է Ծիծեռնակաբերդ։ Կորոնավիրուսային հիվանդության 2074 նոր դեպք, 45 մահ, համաճարակային իրավիճակը Հայաստանում։ Կարանտինային կանոնների խստացումներն ու սահմանափակումները անխուսափելի են զրույց հորիզոնի տաղավարում վարակիչ և ոչ վարակիչ հիվանդությունների համաճարակաբանության վարչության պետ Ռոմելա Աբովյանի հետ։ Բարի երեկո, եթերում հորիզոնի գլխավոր թողարկումն է։ Այսօր հոկտեմբերի 27-ի ոչրագործության 22-րդ տարելիցն է։ 22 տարի առաջ այսօր ազգային ժողով կառավարություն հարցու պատասխան ընդհատվեց կրակահերթերով։ Ահաբեկչությանը զոհ գնացին վարչապետ Վազգեն Սարգսյանը, ազգային ժողովի նախագահ Կարեն Դեմիրճյանը, փոխնախագահներ Յուրի Բաղշյանն ու Ռուբեն Միրոյանը, պատգամավորներ Արմենակ Արմենակյանը, Միքայել Քոթանյանը, Հենրիկ Աբրահամյանը եւ օպերատիվ կառավարման նախարար Լեոնարդ Պետրոսյանը։ Ահաբեկչական խմբի գործողությունների արդյունքում 8 մարդ վիրավորվել էր, իսկ 91-ը գերեվարվել։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր ազգային ժողովի այգում մասնակցել է հոկտեմբերի 27-ի ոչրագործության զոհ դարձած պետական եւ քաղաքական գործիչների հիշատակի առարողությանը։ Վարչապետը ծաղիկները խոնարել հուշակոթողի մոտ, հարգանքի տուրք մատուցելով ոչրագործության զոհերի հիշատակին։ Հոկտեմբերի 27-ի զոհերի հիշատակը հավերժացնող հուշարձանին ծաղիկներ են խոնարել եւ լրությամբ ու խոնարհումով նրանց հիշատակն են հարգել նաեւ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, ազգային ժողովի նախագահի տեղակալներ Ռուբեն Ռուբինյանը, Հակոբ Արշակյանը, ազգային ժողովի պատգամավորները, զոհվածների հարազատները, խորհրդարանի աշխատակազմի ներկայացուցիչները, հավատարմագրված լրագրողները։ Դրատամիջոցներին տված հարցազրույցում ազգային ժողովի նախագահը վստահեցրել է, որ արվելու է ամենը, որպեսզի ոչրագործության պատվիրատուները հայտնվեն ճաղերի հետևում։ Չեմ բացառում, որ այսօր այն իրավիճակը, որ մենք ունենք, հա, պատերազմի հետ կապված, սկսվել է հենց հոկտեմբերի 27-ին 99 թվականին, որտեղ եթե չլիներ հոկտեմբերի 27, մենք այսօրվան չենք կա։ Մենք ամեն ինչ անելու ենք, որ պատվիրատուները հայտնվեն ճաղերի հետևում, եւ դրա մեջ կարծում եմ որևիցե մեկը պետք է կասկած չունենա, որովհետեւ այն ինչ որ տեղի ունեցավ, դա մեր պետականության ողնաշարի կոտրել էր, որի նորից եմ ասում, որի հետևանքները, այտեսեք, ինձ հարցնում են մեղրի հետ կապված եւ պատերազմի հետ կապված, այն ամեն ինչ որ տեղի ունեցավ հոկտեմբերի 27-ին, դրա հետևանքը մենք այն օրվանից մինչեւ օրս քաղում ենք։ Ազգային ժողովն այսօր շարունակել է աշխատանքը։ Սկզբում խորհրդարանը մեկ րոպե լռությամբ հարգել է հոկտեմբերի 27-ին ազգային ժողովում տեղի ունեցած ոչրագործության զոհերի հիշատակը։ Ինչ վարաբերվում է այսօրվա բուն նիստին, ապա այն սկսվել է 3 առաջին ընթերցմամբ քննարկված նախագծերի քվեարկությամբ։ 5 նախագծերից 4-ը ընդունվեցին, այդ թվում տոների եւ հիշատակի օրերի մասին օրենքում փոփոխությունների վերաբերյալ 3 բուռն քննարկումների արժանացած օրինագիծը, որին կողմ քվեարկեց միայն իշխող խմբակցությունը։ Իսկ Հայաստան համահայկական հիմնադրամի կողմից հավաքագրված եւ Հայաստանի բյուջե փոխանցված միջոցների օգտագործումն ուսումնասիրող ազգային ժողովի քննիչ հանձնաժողովի անդամների թիվը սահմանելու նախագծին կողմ քվեարկեցին արդեն բոլոր քաղաքական ուժերը։ Այնուհետ քվեարկության դրվեց հրատապ թեմայով քննարկման արդյունքում առաջարկված Հայաստանի եւ Արցախի շուրջ ստեղծված իրավիճակի վերաբերյալ հայտարարության նախագիծը։ Այն մշակել են ընդդիմադիր խմբակցությունները։ Հայտարարության առաջին մասում ազգային ժողովը դատապարտում է Արցախի դեմ Ադրբեջանի սանձազերծած զինված ագրեսիան եւ Ադրբեջանի կողմից շարունակվող հանցագործությունները։ Հայտարարության երկրորդ մասում ձևակերպված են մի քանի պահանջներ։ Պահանջում եմ Հայաստանի Հանրապետության կառավարությունից զերծ մնալ որևէ բանակցությունից, գրավոր կամ բանավոր համաձայնություններից, որոնք խախտեն ՀՀ սամադրության պահանջներն ու հայ ժողովրդի կամքը, արտահայտված անկախության հռչակագրով։
Ընթարցող գործընթացների վերաբերյալ խորհրդանական տարբեր ձևաչափերով ապահովել ազգային ժողովին հավաստի տեղեկատվության տրամադրումը, զինված ուժերի բարեփոխումների առասարակական վտանգային համակարգին վերաբերող հարցերում լինել հնարավորինս հրապարակային, քննարկման դնել ինչպես մասնագիտական, այդպես էլ խորհրդանական տարբեր ձևաչափերով։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավարը նախնշեց, որ հայտարարությունը իրենց է փոխանցվել երեք բավականին ուշ, այնուամենայնիվ փորձել են այն քննարկել ընդդիմադիր գործընկերների հետ։ Իշխող խմբակցությունը կողմ է բոլոր այն դրույթներին, որոնք վերաբերում են Ադրբեջանի կողմից իրականացվող հանցագործություններին, սակայն կան նաև ներքաղաքական բովանդակությամբ ձևակերպումներ, որոնք չեն կարող տեղ գտնել հայտարարությունում։ Ցավոք սրտի մենք չենք կարողացել ընդդիմության հետ հասնել կոնսենսուսի, որ այդ ներքաղաքական բովանդակություն ունեցող ձևակերպումները ազգային ժողովի հայտարարության այս տեքստից հանել։ Հետևաբար, արձանագրելով վերով շարադրյալը, քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը չի մասնակցի այս քվեարկության։ Հայտարարության նախագիծը չընդունվեց, հաջորդն այսօրվա օրակարգում կենտրոնական բանկի խորհրդի անդամի ընտրության հարցն էր, իշխող քաղաքական ուժը այդ պաշտոնի համար առաջարկել էր Արտակ Մանուկյանի թեկնածությունը։ Վերջինիս ելույթից հետո հարցեր հնչեցին թեկնածուին ավելի շատ ընդդիմադիր պատգամավորների կողմից, նրանց մի մասը առնչվում էր գնաճի դեմ պայքարին։ Այս գնաճը իսկապես սարսափելի ազդեցություն է ունենում մարդկանց կյանքի վրա։ Մարդիկ ավելի վատ են ապրում, քան թե երեք, վաղը ավելի վատ են ապրելու, քան այսօր, որովհետև իրական միջոցներ չեն ձեռնակում։ Այո, սա շոկ է, ինչպես և COVID-ը, և դրա համար երկրները փորձում են ավելի կշրադատված մոտեցումներ իրականացնել, և իմ տեսանկյունից կա մի կշրադատված փաստաթուղթ, որը նաև ազգային ժողովի կողմից հավանությունը արժանում, դա պետական բյուջեն։ Կարող է լինել մտահոգություն, որ դուք, օրինակ, կրկին շեշտում եմ, չքննարկելով ձեր մասնագիտական կարողությունները, կարող եք օրինակ լինել ազդեցության գործակալ, օրինակ։ Ես էլ չեմ հավակում ձեր մասնագիտական գիտելիքները ձեր բնագավառում կասկածի տակ դնել, բայց ինձ ինչքան գիտեմ, սովորացրել են, որ եթե ԶԼՄ-ի որևէ ներկայացուցիչ վերնագիրա դնում կամ ասում է, կարող է, այսինքն հարցական նշան կամ մի բանի վերաբերյալ, դրա պատասխանը ոչն է։ Եվ ես կլինեմ լակոնիկ, ոչ։ Հարցի շուրջ կարծիքների փոխանակումը ավելի սուր ընթացավ, պատգամավորների ելույթները, որոնք բուն հարցի հետ այնքան էլ կապ չունեին, ավելի շատ նախորդ օրվա միջհադեպին էին առնչվում, դրանք չխանգարեցին Արտակ Մանուկյանին ընտրվել կենտրոնական բանկի խորհրդի անդամ։ Արտակ Հովանեսյան, Հորիզոն։ Խորհրդարանում կառավարության անդամների հետ հարց ու պատասխանի ժամանակ այսօր ևս չի շրջանցվել 44-օրյա պատերազմի թեման, բացի այդ վարչապետ Նիկոլ Փաշինյանը պարզաբանել է մամուլում շրջանառվող այն տեղեկությունները, թե արդյոք նոյեմբերի 9-ին սպասվում է Հայաստան-Ռուսաստան-Ադրբեջան եռակողմ հանդիպում, որի օրակարգում տարածաշրջանային ապաշրջափակման և սահմանային դեմարկացիայի և դելիմիտացիայի հարցերն են։ Վերջին օրերին մամուլում քաղաքական որոշ շրջանակների և նաև ոչ քաղաքական փորձի արվում շարկվել Փելասարի հետ կապված դեպքերը, քաղաքական դիվիդենդներ շայել դրա վրա, ես կխնդրեի ձեր պարզամանումը կատարվածի մասին։ Ազգային անվտանգության ծառայությունը հայտարարություն տարածել, երեք սահմանապահ զորքերի հրամանատարը այս դահլիճում դռնփակ ռեժիմում պատգամավորների հարցերին ա պատասխանել, այսինքն արձանագրումը հետևյալն է, մենք ինչպես 2020 թվականի դեկտեմբերին ենք ինչ դիրքերում եղել ենք, այսօր էլ շարունակում ենք մնալ։ Հյուրեր էին տարածվել առայն, որ նոյեմբերի 9-ին նախատեսվում է հանդիպում Հայաստանի Հանրապետության վարչապետ և Ադրբեջանի նախագահի միջև, և քննարկվում էին, ըստ մամուլի շրջանառվում էին փաստաթղթերի մասին տեղեկատվություն, որ Մոսկվայում նախատեսվող փաստաթղթերը վերաբերելու են դեմարկացիային և դելիմիտացիային, ինչպես նաև ըստ մամուլի խոսքեր գնալու նաև կոմունիկացիաներից։ Ես խնդրում եմ այս ամբյոնից հաստատել կամ ասել, արդյոք կան որևէ բանակցություններ և արդյոք նման բան նախատեսվում է։ Նախ ուզում եմ ասել, որ այս պահին որևէ հանդիպում այդ ֆորմատով նախատեսված չէ։ Միևնույն ժամանակ և այս պահին և ընդհանրապես պարբերաբար գրեթե մշտական բնույթով քննարկվում են տարբեր ֆորմատներով տարբեր հանդիպումների առաջարկներ,
Եվ ենթադրաբար այդպիսի հնարավոր հանդիպումների արդյունքում գուցե լինի համաձայնեցված որևէ տեքստի հրապարակում, բայց նաև անդրադառնալով եղած հրապարակումներին ուզում եմ ասել, որ այդ երկու քննարկված բովանդակությամբ փաստաթղթերի ստորագրում անշուշտ չի նախատեսվում։ Արմ Միրզոյան, ՄԱԿ-ի միջազգային արդարադատության դատարանում վերջերս ավարտվեց Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի դատական գործի շրջանակներում Հայաստանի կողմից ներկայացված հրատապ միջոցների վերաբերյալ դատական բանավոր լուսումները, և կցանկանամ խնդրել ձեզ ներկայացնել ձեր գնահատականը և ասել, թե ինչ ակնկալիքներ մենք ունենք գործընթացից։ Ակնհայտորեն խոսքը դատական գործընթացի մասին է, և ես չէի շտապի այժմ մեկնաբանություններ կամ հայտարություններ անել դատական գործընթացի մասին։ Նախնական արդյունքների մասին կտեղեկանանք դեռևս միայն նոյեմբերին, այդ թվում և ես խոսեմ անհապաղ միջոցների կիրառման կամ չկիրառման վերաբերյալ որոշումների մասին։ Նախ ուզում եմ նշել, որ Հայաստանը ներկայացնող թիմը իսկապես ուժեղ դատական և մասնագիտական առումով և բովանդակային հագեցվածության առումով իսկապես ուժեղ փաստաթղթերի փաթեթ, ուժեղ հայց է ներկայացրել։ Եվ երկրորդ ուզում եմ ասել, որ մի արդյունք արդեն կարող ենք արձանագրել։ Գիտեք հավանաբար, որ Ադրբեջանը ի վերջո հեռացրեց մանեկեններին և սաղավարտները տխրահրճակ ռազմավարի պուրակից, որը բացել էին։ Դուք ասել եք, որ կան ապաշրջափակման տարբերակներ, որոնք կարող են նպաստել տարածաշրջանում խաղաղությանը, և կան տարբերակներ, որոնք կարող են ավելի մեկուստացման պատճառ դառնալ։ Ես կարծում եմ, որ մենք 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետով հստակ արձանագրել ենք, որ տարածաշրջանային բոլոր տնտեսական և տրանսպորտային կոմունիկացիաները բացվում է, պիտի բացվեն, և մենք պաշտպանում ենք այդ տեսակետը։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է առաջին հերթին, որ օրինակ երկաթուղիները, որոնք ժամանակին գոյություն են ունեցել, իհարկե որոշակի հերթականությամբ պետք է սկսեն բացվել և մատչելի դառնալ տարածաշրջանի երկրների համար։ Ավտոճանապարհները, որոնք ժամանակին գոյություն են ունեցել, ինչ-որ մի հերթականությամբ պետք է բացվեն և մատչելի դառնան տարածաշրջանի երկրների համար, և կարծում եմ նաև դա է անվտանգության կարևոր կոմպոնենտ։ Մոտավորապես ինչ ճանապարհների մասին է խոսքը գնում, արդյոք Կոմերսանտ պարբերականի կողմից հրապարակված քարտեզը ճիշտ այն քարտեզն է, որի մասին խոսում ենք, եթե այդ քարտեզը չի, ապա ո՞ր ճանապարհն է, քարտեզով ո՞նց է այդ ճանապարհը անցնում։ Հարավային երկաթգծի վերականգնման հարց, այո, քննարկվում է, ճանապարհ ոչ չի քննարկվում, որովհետև վերականգնելու բան չկա, այնտեղ ճանապարհ չի եղել։ Կարծում եմ, որ հստակ է, վարչապետն էլ պատասխանեց, որ խոսքը վերաբերվում է ապաշրջափակմանը դասական իմաստով, այսինքն գործող ենթակառուցվածքներով հնարավորություն տալ փոխադարձ օգտագործել տարածաշրջանում բոլոր հնարավոր երկրներին։ Երկորդյայիցով Հայաստանում է Սուրբ Աթոռի պետքարտուղարի ընդհանուր հարցերով փոխանորդ Էդգար Պենյա Պարան։ Նա մասնակցել է Հայաստանում Սուրբ Աթոռի առաքելական նվիրակության Վատիկանի դեսպանության պաշտոնական բացման արարողությանը։ Էդգար Պենյա Պարային արդեն ընդունել է Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, որից հետո կողմերը հանդես են եկել համատեղ հայտարարությամբ։ Պաշտոնական այցի շրջանակներում նախատեսված են նաև հանդիպումներ Հայաստանի Հանրապետության վարչապետին, նախագահի, ամենայն հայոց կաթողիկոսի հետ։ Սուրբ Աթոռը մշտապես Հայաստանի կողքին է եղել դժվարին ժամանակներում, և անցյալ տարին այս առումով ևս բացառություն չէր, և մեզ համար հատկանշական և կարևոր է Վատիկանի հետևողական դիրքորոշումը Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի խաղաղ կարգավորման, նաև տարածաշրջանում երկարատև խաղաղության և կայունության պահպանման հարցում, մասնավորապես Ադրբեջանի կողմից Արցախի դեմ ագրեսիայի օրերին և դրան հաջորդած ժամանակաշրջանում սրբազան քահանայապետի հղած ուղերձները, ինչպես նաև ռազմագերիների անհապաղ ազատ արձակման ուղված կոչերը մեծ նշանակություն են ունեցել։ Ինչպես գիտեք, այժմ էլ Ադրբեջանը, խախտելով միջազգային մարդասիրական իրավունքը և նոյեմբերի 9-ի հայտարարությամբ իր ստանձնած պարտավորությունները, շարունակում է պատանդառության մեջ պահել
հայ ռազմագերիների եւ քաղաքացիական անձանց եւ մենք խնդրում ենք, որպեսզի Սուրբ Հայրը, Սրբազան Քահանայապետը իր աղոթքներում եւ իր հրապարակային ուղերձներում մշտապես շարունակի հիշել հայ ռազմագերիներին եւ շեշտադրել նրանց անհապաղ ազատ արձակման անհրաժեշտությունը։ Նշեմ նաև, որ 44-օրյա պատերազմից հետո Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում Արցախի հայկական պատմամշակութային և կրոնական ժառանգությունը այժմ գտնվում է ոչնչացման վտանգի առջև, և այս առումով մենք կարևորել ենք ինչպես ՅՈՒՆԵՍԿՕ-ի, այնպես էլ Սուրբ Աթոռի հետաքրքրությունը հարցում, և ժողովրդների մշակութային ու հոգևոր ժառանգություն հանդիսացող պատմամշակութային հուշարձանների և պաշտամունքի վայրի դեմ ուղված վայրագությունները կոպտորեն խախտում են միջազգային իրավունքը, և մենք պիտի քայլեր ձեռնարկենք այդ դեպքերը կանխելու ուղղությամբ։ Ես ողջույններ եմ բերել Ռոմի Ֆրանցիսկոս Պապից, ով վառ հիշողություններ ունի 2016-ին Հայաստան կատարած իր այցից։ Ինչպես գիտեք, այցից նպատակը Երևանում Սուրբ Աթոռի առաքելական դեսպանատան նվիրակության հանդիսավոր բացումն է։ Համոզված եմ, որ այս առաքելական նվիրակությունը Հայաստանի և ընդհանրապես միջազգային հանրության համար կլինի տարածաշրջանում կամուրջներ կառուցելու, առերեսման հնարավորություններ ստեղծելու և արդար ու տևական խաղաղության համար նոր ճանապարհներ բացելու խորհրդանիշ։ Հաջորդ տարի նշանավորվում է Հայաստանի Հանրապետության և Սուրբ Աթոռի միջև երկկողմ հարաբերությունների հաստատման 30-ամյակը, թող այս շինությունը ընդլայնի վերջինիս դիվանագիտական առաքելությունը քաղաքացիական ու պետական մարմինների ուղղությամբ, խթանի Հայաստանի առաքելական եկեղեցու հետ եղբայրությունն ու բարեկամությունը և ուժեղացնի կապը տեղական կաթոլիկ համայնքի ներսում իր տարբեր ծիսակարգերով հանդերձ։ Այսօրվա միջոցառումը վկայում է նաև այն հարգանքի մասին, որ Պետրոսի իրավահաջորդը և կաթոլիկ եկեղեցին տածում են այս վսեմ հողի նկատմամբ, որտեղ բնակվում է քրիստոնեական հավատքն առաջինն ընդունածինավոր ժողովրդի մի մասը։ Սուրբ Աթոռի պետքարտուղարի ընդհանուր հարցերով փոխանորդ Էդգար Պենյապարան այցելել է հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված հուշահամալիր և հարգանքի տուրք մատուցել ցեղասպանության զոհերի հիշատակին։ Շարունակում ենք թողարկումը։ Երեք Հայաստանում կատարվել է 13,696 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 2,074 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների շուրջ 15%-ը։ Ունենք 714 առողջացած, գրանցվել է 45 վարակագրի մահվան դեպք, որից 6-ը մահացել են այլ հիվանդության պատճառով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 29,007 պացիենտ։ Հայաստանում կորոնավիրուսը շարունակում է տասնյակ մարդկանց կյանքեր խլել, ու դա ամեն օր։ Վերջին 14 օրում կորոնավիրուսով վարակվելու դեպքերն աճել են 72%-ով։ Վարակն արդեն չի խնայում ոչ մեծ և ոչ էլ փոքր։ Հայաստանում տիրող կորոնավիրուսային ծանր իրավիճակի և սպասվող հնարավոր սահմանափակումների շուրջ զրուցել եմ հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի վարակիչ և ոչ վարակիչ հիվանդությունների համաճարակաբանության վարչության պետ, ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնի փոխտնօրեն Ռոմելա Աբովյանի հետ։ Դիտեք հատվածներ հարցազրույցից, ամբողջականն էլ հասանելի է shantnews.am կայքում։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, առողջ եղեք։ Ընդամենը վերջերս առողջապահության համաշխարհային կազմակերպության տնօրենը հայտարարեց, որ աշխարհում կորոնավիրուսից շաբաթական մահացությունների թիվը շարունակում է նվազել և գտնվում է իր ամենացածր մակարդակին վերջին գրեթե 1 տարվա ընթացքում։ Հայաստանում լրիվ այլ պատկեր է։ Դեպքերն են բավականին աճել են մահացության թվերը, մահերը օրական 30-40 անգամ 50 մահ է արձանագրվում։ Ինչու՞։ Նախ երևի մի փոքր մեկնաբանեմ առողջապահության համաշխարհային կազմակերպության տնօրենի հայտարարությունը։ Այո, ընդհանուր առմամբ դեպքերի թիվը, որպես թիվ, ամբողջ աշխարհում նվազել է, բայց մահաբերության ցուցանիշը, այսինքն մահվան դեպքերի թիվը ընդհանուր կորոնավիրուսային հիվանդության վարակվածների մեջ մնում է դեռևս բարձր ցուցանիշների վրա, նաև մահացության ցուցանիշը բավականին բարձր է, մասնավորապես այն երկրներում, որտեղ շատ թույլ է պատվաստումային գործընթացը։ Դեպքերի թվի նվազումը, թիվը որպես թիվ նվազումը հիմնականում պայմանավորված է նրանով, որ շատ երկրներ արդեն բավականին բարձր ցուցանիշներ են արձանագրել նույն պատվաստումների գործընթացում։ Ինչ վերաբերվում է Հայաստանի Հանրապետությանը, մի փոքր երևի ներկայացնեմ համաճարակային իրավիճակը, ինչպես նշեցիք, ունենք 72%-ով դեպքերի աճ վերջին 14 օրվա
տվյալներով, եթե համեմատենք նախորդ 14 օրվա հետ, նաև ունենք բարձրացում մանկապատանեկան տարիքային խմբում, գրեթե բոլոր տարիքային խմբում միջինում 1-5-ից արդեն մինչև 1-9 անգամ դեպքերի թիվը աճել է, վարակի վերարտադրողական ցուցանիշը եւս արձանագրել է աճ, այս պայծառությամբ կազմում է 1-4, այսինքն դա խոսում է վարակի տեմպերի արագացման մասին, եւ նաեւ պետք է հիշեցնեմ, որ Հայաստանի Հանրապետությունում հիմնականում շրջանառվում է դելտա շտամը, ինչպես նաեւ ամբողջ աշխարհում, որը շատ ավելի արագ է տարածվում, այսինքն վարակելիությունը 2 անգամ բարձր է տարբերություն նախորդ շտամերի, եւ բացի դրանից նաեւ շատ ուրեմն ագրեսիվ շտամ է, որը բերում է բավականին արագ եւ ծանր կլինիկական ընթացքների։ Ինչ վերաբերում է մահվան դեպքերի արձանագրման, ապա պետք է նշեմ, որ դելտա շտամով պայմանավորված հիվանդությունը փոխել է նաեւ կլինիկական ընթացքը, եւ շատ դեպքերում ուրեմն քթի արտահոսքով է պայմանավորված լինում կոկորտի ցավով, եւ շատ դեպքերում բնակչությունը չի դիմում բժշկի եւ սկսում է ինքնաբուժմամբ զբաղվել նաեւ տան պայմաններում, օգտագործելով տարբեր դեղամիջոցներ, այդ թվում նաև հակաբիոտիկներ, որոնք ցուցված չեն, ուրեմն, եւ միայն պետք է նշանակվեն համապատասխան մասնագետի կողմից, եւ բավականին ծանր վիճակով շատ ուշացած արդեն դիմում են բժշկական կազմակերպություններ բուժօգնություն ստանալու համար, ինչը դժվարացնում է հետագայում ուրեմն բուժման ընթացքը։ Տիկինա, շատ է լինում, երբ հատկապես վերջին շրջանում, երբ ասացիք փոխվել են դրսևորումները եւ թվարկեցիք դրանք, հանդիպում ես քաղաքացիների, ովքեր հազում են, փրշտում են, ձայնն է խզված, բայց երբ հարցնում ես, ասում ես վարակված չես, ասում եմ ոչ, հաստատ վարակված չեմ, պարզապես մի փոքր մրսել եմ։ Հենց դրա մասին էի ուզում խոսել, եւ ուզում էի օգտվելով առիթից հիշեցնել մեր բնակչությանը, որ կորոնավիրուսային հիվանդությունը կարող է ուղղորդվել քթից արտահոսքով, ընդհանուր թուլությամբ, կարող է լինել նաեւ, որ ջերմություն չունենան, սակայն ունենան կոկորտի ցավ, այդ դեպքում պարտադիր պետք է դիմեն բժշկի, որպեսզի անցնեն համապատասխան լաբորատոր հետազոտությունը, այս բարագայում ՊՇՌ տեստավորումը, հասկանալու համար արդյոք ունեն կորոնավիրուսային հիվանդություն, թե ոչ, որպեսզի համապատասխան բուժում ստանան ժամանակին եւ չուշացնեն։ Դուք եւս խոսեցիք բուժ հաստատություններում այդ կուտակումների հերթերի մասին, նաեւ քաղաքացիներից վերջին շրջանում շատ եմ լսել, հա, դժգոհություններ այդ հերթերի մասին, ասում են եկել ենք պատվաստվենք կամ թեստ հանձնենք, որպեսզի կանխենք վարակը, բայց հնարավոր է, որ հենց այստեղ վարակվենք։ Նախ ասեմ, որ պոլիկլինիկ կազմակերպություններում գործում են այն անվտանգության կանոնները, որոնք այո պետք է պահպանվեն նաև այցելուների կողմից, այսինքն սոցիալական հեռավորության պահպանումը, դիմակների կրումը, ինչը կկանխարգելի հիվանդության տարածումը։ Բացի դրանից նաև իհարկե ելնելով պատվաստումային շարժի ակտիվացման հետ, արդեն պոլիկլինիկ կազմակերպություններ կան, որոնք ունեն արդեն 2 կամ 3 պատվաստումային կաբինետ, որպեսզի ապահովեն բնակչությանը պատվաստումներով, եւ իհարկե բազմիցս զգուշացվում եւ նաեւ մոնիտորինգ է իրականացվում կազմակերպություններում, հասկանալու համար պահպանվում են արդյոք այդ անվտանգության կանոնները, թե ոչ։ Նախ պետք է նշեմ, որ այդ անվտանգության կանոնները մշակվել, հաստատվել են 20 թվականից եւ գործում են մինչ օրս, եւ յուրաքանչյուր կազմակերպության ղեկավար պարտավոր է ներսում սահմանել հսկողություն այդ կանոնների պահպանման նկատմամբ, եւ նաեւ նույն բնակչությունը եւս պետք է ուշադիր լինի, եւ նման վայրերում, որտեղ կան մարդկային կուտակումներ, իրենք պետք է փորձեն պահպանել սոցիալական հեռավորությունը, իրենք պահպանեն եւ կրեն դիմակներ։ Շատ լավ։ Տիկին Աբովյան, գիտեմ մարդկանց, ովքեր տարապում են տարբեր հիվանդություններով եւ կամուկացի մեջ են, թե որ պատվաստանյութով պատվաստեն, որովհետեւ օրինակ այսօր քաղաքացիներից մեկը, երբ զրուցում էի, ասաց, քանի որ որոշակի հիվանդություններ ունեմ, մտածում եմ, որով պատվաստեմ, որ թեկուզ այն 2 օրվա ազդեցությունները չզգամ։ Նախ ասեմ, այո, նման հարցեր շատ են բարձրացնում, բայց եւս մեկ անգամ օգտվելով առիթից պետք է նշեմ, որ բոլոր պատվաստանյութերը ունեն որակի անվտանգության համապատասխան փաստաթղթեր, եւ բոլոր պատվաստանյութերը արդյունավետ են, եւ ինչ որ հիվանդությունների առումով հստակ այդպես մատնանշում, որ պատվաստանյութով պատվաստվեն, չկա։ Ամեն դեպքում յուրաքանչյուր անձով դիմում է պատվաստման, զննվում է բժշկի կողմից, եւ բժիշկը ուրեմն այդ պարագայում ընդհանրապես կարող է ասել, որ տվյալ անձը ենթակա է պատվաստման, թե ունի ժամանակավոր հակացություն եւ պետք է սպասի, մինչեւ այդ հակացությունը անցնի, օրինակ, հա, եթե անձը ունի քրոնիկ հիվանդություն եւ այդ պահին գտնվում է այդ հիվանդության սուր շրջանում, բնականաբար պատվաստումը հետաձգվում է, բայց կոնկրետ ուղղորդել, թե որ պատվաստանյութն ավելի արդյունավետ է եւ ինչ պատվաստանյութ է ցուցված, նման ուրեմն տարանջատում չկա։ Առողջապահության նախարարության առաջարկությամբ բուհերում դասերը հեռավարեն արդեն, դպրոցներում էլ արձակուրդներն են երկարաձգվել, այդ 2-3 շաբաթ ինչ հետեւություններ անելու հնարավորություն է տալու։
Նախ պետք է երևի ներկայացնեմ հենց մեր փորձը Հայաստանի Հանրապետության 2020 թվականի նախորդ տարի այս նույն ժամանակահատվածում օգոստոսի վերջից սկսեցինք ուրեմն արձանագրել դեպքերի աճ եւ առաջին միջոցառումը, որ իրականացրեցինք, այս նույն միջոցառումներ մենք ուսումնական հաստատությունների արձակուրդի երկարացման եւ այլ բարձրագույն ուսումնական հաստատությունների օնլայն դասընթացների օնլայն կազմակերպման առաջարկություն ներկայացրեցինք։ Եվ ասեմ ձեզ, որ երբ ուսումնական հաստատությունները, այսինքն արդեն արկա չէին աշխատում, երկու գաղտնի շրջանած մենք ունեցանք կտրուկ նվազում։ Քանի որ դուք էլ ձեր խոսքում փաստեցիք, որ արդեն վիրուսը մեծ եւ փոքր չի ճանաչում, իսկ նախադպրոցական հաստատությունների պարագայում։ Նախադպրոցական կազմակերպությունները ուշադրության կենտրոնում են, այսինքն մենք ամենօրյա տվյալներ ենք հավաքագրում կազմակերպություններում արձանագրվող դեպքերի վերաբերյալ, միաժամանակ այդ կազմակերպությունների համար բնականաբար գործում են անվտանգության կանոններ, անմիջական կապի մեջ ենք, այսինքն երբ դեպք է արձանագրվում, նաև կոնտակտավորների հսկողությունը իրականացում, ուղղորդում ենք կազմակերպությանը, թե ինչպես պետք է աշխատեն, որպեսզի վարակի տարածումը կանխեն։ Այս պահի դրությամբ կարող եմ նշել, մենք չենք կարող համեմատել արձանագրված դեպքերի թիվը այն դեպքերի թվի հետ, որոնք արձանագրվում էին դպրոցներում, այսինքն դեռևս կարելի ասել հանգիստ իրավիճակ է համեմատականով, բայց հսկողության արդյունքում, այս մշտադիտարկման արդյունքում, եթե կլինի դեպքերի ուրեմն շատ կտրուկ աճ եւ այլն, երևի թե մենք արդեն կքննարկենք հետագա քայլերը։ Վերլուծելով Հայաստանում ներկա իրավիճակը, հնարավոր է ավելի խիստ սահմանափակումների գնալ, չգիտեմ անգամ մինչեւ լոկդաուն, թե նժարին տնտեսությունն է, մյուս նժարին տնտեսությունը, եւ այս դեպքում արդեն հնարավոր է, որ Հայաստանի այդ տնտեսությունը չդիմանա այդ լոկդաունին։ Նախ ասեմ, որ քննարկումներ արդեն իսկ իրականացվում են ավելի խիստ սահմանափակումներ իրականացնելու առումով, հաշվի առնելով, որ շատ երկրներ, օրինակ Ռուսաստանի Դաշնությունը կոնկրետ լոկդաունն է գնացել, բայց Հայաստանի Հանրապետությունում այդ տնտեսության ուրեմն լոկդաունի գնալը լուրջ ազդեցություն կունենա տնտեսական եւ սոցիալական երկրի վրա, մենք քննարկում ենք այլ սահմանափակումների կիրառման հարցը, խոսքը իմ սահմանափակումներից, որպես օրինակ կարող եմ բերել, օրինակ նախ պետք է նշեմ, հիշեցնեմ նաև, որ նոյեմբերի 1-ից նոր կարգավորում կլինի, 14 օրը 1 տեստավորման պահանջի այդ իրավական ակտում, այսինքն այն անձինք, ովքեր պատվաստված կլինեն առաջին դեղաչափով, սակայն կխախտեն պատվաստումների երկրորդ դեղաչափի եւ առաջին դեղաչափի միջև պատվաստումային ժամկետը, պետք է ներկայացնեն ՊՇՌ-ը, ուրեմն բացասական լաբորատոր հետազոտության արդյունք գործելու։ Բայց այդ ժամկետը միայն քաղաքացին չէ, որ խախտում է, մոտենում է ոչ հաստատության, ասում են դեռ չունենք, սպասեք մի քանի։ Այս պայդրությամբ մենք որևէ խնդիր պատվաստանյութերի հետ չունենք, բոլոր ամբուլատոր պոլիկլինիկ կազմակերպությունները ապահովված են եւ խնդիր պատվաստանյութերի հետ մենք չունենք։ Շատ դեպքերում հենց խախտումը լինում է քաղաքացիների կողմից, երբ երկրորդ դեղաչափին չեն մոտենում կամ ընդհանրապես չեն պատվաստվում։ Հաջորդ սահմանափակումը, որը քննարկվում է, հենց նույն եվրոպական երկրների փորձի հիման վրա ժամանցի վայրերի մուտք գործելն է, ՊՇՌ-ի բացասական լաբորատոր հետազոտության արդյունքով կամ ուրեմն QR կոդով, այսինքն պատվաստման սերտիֆիկատով։ Նաև քննարկվում է այս պայդրությամբ հանրային միջոցառումների սահմանափակումների հարցը, որը ուժը կորցրած էր ճանաչվել, այսինքն տարբեր միջոցառումներին 60-ից մինչև 60, հա, անձանց ներկայությունը ժամկետների մասին է խոսք, այսինքն երբանից դրանք հնարավոր է։ Քննարկումների արդյունքում, երբ որ հստակ որոշում կկայացվի, թե որ սահմանափակումները պետք է առաջնահերթ հրատապ իրականացնել, արդեն այդ սահմանափակումները կներառվեն համապատասխան իրավական ակտում եւ կտրվի իրավական կարգավորում, դրա մասին լրացուցիչ բնականաբար նախարարությունը հանդես կգա հայտարարությամբ։ Տիկին Աբովյան, բավական շատ խոսվեց չպատվաստված քաղաքացիների համար COVID-ի բուժումը վճարովի դարձնելու հարցի մասին, քննադատվեց, այն որքան գիտեմ դեկտեմբերից է ուժի մեջ մտնելու, այսինքն խոսակցությունները այդ մասին են։ Պատկերացնենք այսպիսի մի իրավիճակ։ Քաղաքացին դիմել է հիվանդանոց COVID ախտորոշմամբ, նրան ասում են պետք է վճարես, որովհետև չես պատվաստվել։ Բացարձակ գումար չունի վճարելու, բայց նաև չի ընդունում կամ կուզեք չի հասկանում, որ պատվաստանյութն է միակ միջոցը հաղթահարելու վարակը, եւ պետք է վախտի կամաչույթի թողնեմ այդ քաղաքացին։ Նախ ասեմ, որ այս պայդրությամբ քննարկվում է այդ առաջարկը, որ դեկտեմբերի 1-ից
երևի թե այո ուժի մեջ կարող է մտնել այդ կարգավորումը, որ չպատվաստված քաղաքացիները պետք է բուժումը ստանան վճարովի, նախ պետք է նշեմ, որ բուժումը բավականին, մեկ անձի բուժումը բավականին թանկ է, և միջինում, հա, կազմում է 800 000 դրամ, կախված նրանից, թե որ բաժանմունքում է բուժումը ստանում պացիենտը, այսինքն եթե վերակենդանացման բաժանմունքում, բնականաբար դա ավելի շատ գումար է, այսինքն պետք է հասկանանք, որ այդ բուժումը բավականին լուրջ առողջապահական համակարգի վրա բեռ է հանդիսանում և ընդհանուր արդեն տնտեսական բեռ է, որովհետև պետք է հաշվի առնենք, որ այն անձինք, ովքեր վարակվում են COVID-ով, նաև չեն հաճախում աշխատանքի և այնտեղ այլ խնդիրներ են առաջանում, անաշխատունակության թերթիկ և այլն։ Ինչ վերաբերվում է այդ քննարկումներին, ինչու են քննարկում, քանի որ պետությունը անվճար կանխարգելիչ և շատ արդյունավետ միջոց է, միջոցառում է առաջարկում, այսինքն պատվաստում, այսինքն պատվաստումները անվճար են և տվյալ քաղաքացին չվարակվելու համար կամ վարակվելու դեպքում հիվանդությունը ավելի թեթև տանելու համար պետք է պատվաստվի, չպատվաստվելու դեպքում այո կարող է նաև անցնել վճարովի բուժում։ Եվ սա ևս մեկ սահմանափակում է, որը կարող է, ինչպես այլ երկրներն են իրականացնում, կարող է նաև այո խթանել այն գործընթացը, որ ամեն դեպքում անձը արդեն գիտակցի, թե որ տարբերակն է ավելի ուժեղ։ Բայց կլինի նաև չգիտակցողներ, չէ՞։ Նայեք, մենք խոսում ենք ռիսկերի մասին, չէ՞։ Հիմա նայեք, այն անձը, խոսում ենք այն անձի մասին, ով չպատվաստվեց, որովհետև չուզեցավ կամ վախեցավ պատվաստումից, այնպես ես վախենում եմ պատվաստումից, բայց տվյալ անձը վարակվեց կորոնավիրուսային հիվանդությամբ, այս դեպքում պիտի որ այդ վախը լինի 10-ապատիկ, 20-ապատիկ ավելի շատ, այսինքն անձը պետք է հասկանա, որ վարակվելուց հետևանքները շատ ավելի բարդ են, շատ ավելի երկարատև և հեռահար արդյունքները անգամ բուժվելուց հետո շատ անկանխատեսելի և ավելի վտանգավոր առողջության համար։